Չեմ, ասես ա։ Ահա։ Սաբուկ ասա բարև ձեզ։ Բարի լույս։ Բարի լույս, սիրելի հետևորդներ։ Այսօր արդեն մենք հասցրել ենք նախաճաշել, հավաքվել և դուրս գալ, քանի որ այսօր առաջին օրն է, որ Սոֆան դպրոց չի գնում, երեկ բոլոր գրքերը հանձնել է։ Այսօր գնում է դասապատրաստման կենտրոն, մինչև որ ամառային արձակուրդները հունիսի 1-ից կսկսվի ու կգնա ամառային դպրոց։ Այժմ դեռ գնում է իր դասապատրաստման կենտրոնը։ Հիմա Սոֆային կտանեմ, հետո մի քիչ Սաբինայի հետ կզբոսնենք, հուսով եմ կքնի։ Հետո ես ձեզ էլի կմիանամ։ Սոֆային ճանապարհեցի, հիմա ընկերուհուս հետ գնում եմ իր ընդմիջման ժամին սուրճ խմենք և զբոսնենք Սաբինայի հետ, որը որ այսօր երեք ակնոցով ա տնից դուրս եկել։ Գնանք միասին սուրճ խմենք։ Իմ օրվա ամենասիրելի ժամը դա սուրճ խմելն է։ Նաև այսօր պետք է հասցնեմ, մտնեմ փոստ, երկու ծանրություն եմ ստանալու և էլի ինչ-որ բան եմ անելու, բայց չեմ հիշում այս վայրկյանին։ Ընթացքում ձեզ հետ կկիսվեմ։ Հիմա կգնանք փոստ առաջինը, քանի քնած չի, որ կարողանամ հանգիստ ներսում եթե հերթ լինի, սպասեմ։ Բարև ձեզ։ Մի րոպե, հեսա անձնագիրս տամ։ Հայաստանի մեջ փոստի ստացում։ Մի րոպե։ Անձնագիր էլ պետք չի։ Хочешь точнее, локация мой дом, это будет очень хорошо. Локация. У тебя есть WhatsApp? WhatsApp? Viber. Ну как вы? Մերսի շատ։ Ակնոցդ գցել ես։ Վերցրա գնացին։ Վերցրա, չէ՞։ Լավ, դե գնացին։ Վերջ փոստի ապրանքը վերցրեցի։ Հիմա կարող եմ արդեն գնամ ընկերուհուս տեսնեմ։ Ընթացքում եթե կարողանամ, unboxing էլ կնկարեմ։ Մի հատ սառը դառը փոքր ամերիկանո ռոբուստայի միքսով և մեկ հատ Bumble փոքր։ Ինչ։ Նարնջին։ Այո։ Հա, բայց պետք չի բանանը։ Հատուկ, հա, ստանամ։ Կենաց։ Սա։ Դու էլ ես խմում։ Համով ա։ Լրիվ ջուր ա, էսի կոֆե, հա։ Հնա իմ Bumble-ի վիճակը, էլի ապելսինն է, խնդրել եմ, որ ավելացնեն։ Ասում ապելսին չպետք է մեջը լինի, ասում մեջն ա, բացում եմ, մեջը ապելսին չկա։ Ես այսքան տարի ու այսքան հաճախ Coffee House-ի հաճախորդ լինեմ ու այս մասնաճյուղում, այս Հանրապետության հրապարակի մոտ սենց սպասարկեն։ Այս արդեն երկրորդ դեպքն ա, որ սենց վատ են սարքում, մի հատ էլ որ մի բան ասես, սենց մուննատ գալիս վրա։ Ոնց որ ես իրանց բան եմ պարտք։ Այդ եթե այդ ըմպելիքի ձևը սարքելու տենց ա, ուրեմն ես իրավունք ունեմ, չէ՞, պահանջեմ, որ ամեն ինգրեդիենտ մեջը լինի։ Սխալ եմ ասում։ Լա դիր ակնոցդ տեսնենք։ Ապրես։ Դիր մի հատ։ Դե դի։ Նայ, Դի նայենք։ դրած։ Համով ա։ Համ։ 15 տարեկան երեխեքը նստած խոսում են, գիտես չէ, ինքը սիրես չունի։ Հիմիկվա 15 տարեկան երեխեքի թեմաները ում էր։ Դիմիտրով։ Այո։ Ասա, որ ընկերուհի երեխու Դիմիտրոլն է, առանց ասելու։ Պակա։ Քանի Սաբինան քնել է, նստել եմ այստեղ։ Սպասում եմ մամային, մտածում եմ հեսա մի հատ unboxing անենք, տեսնենք ստացածս փաթեթները։ Վաու։ Չէ, մերսի քնած այլ կամացեք։ Ուրեմն, ես մամայիս համար եմ պատվիրել։ Բեժվի։ Ինչ պայուսակ ա, հիմնական։ Ինչ լավն ա։ Շատ սիրուն ա։ Եվ մի հատ էլ պատվիրել եմ ընկերուհուս համար, որ ուղարկեմ Ֆրանսիա նվեր։ Մի րոպե։ Սեռի գույնը, հեսա։ Նույնի սեռին ա, ուղղակի չեմ ուզում բացեմ, որ նվիրելու եմ։ Շատ սիրուն ա։ Շատ հավանեցի, շատ սիրուն էր։ Մի րոպե։ Վաղուց ուզում էի ռոզովեով գալուբոյ գծավոր սառոչկա, ունենց հով մատերիալ ա, բամբակ ա։ Շատ սիրուն ա։ Էս էլ իմ այսօրվա ապրանքների unboxing-ը։ Փորձենք տենանք էս ինչ ա իրանից ներկայացնում, այն անգամ սոֆան ա կերել, ես չէ, հիմա տենանք։ Վրայի գլազուրը համը ոնց որ բալի համ ա գալի։ Համով ա։ Որ ասում են անկապ բան ա, իրոք համով ա։ Սոֆ, այսօր ինչ եք արել դասապատրաստման տեղը, մի քիչ պատմի։ Երբ ես գնացի, Հարի Պոտերի երկրորդ մաս սերիա նայեցի, հետո ինչ։ Հա, հետո գնացի հաց ուտելու։ Քանի տամ, հագնես Հա, կուրտկա։ հետո գնացի հաց ուտելու, դրանից հետո սկսեցի նկարել մի բան։ Նկարեցի, վերջացրեցի ինչ որ մի աղջիկ, հետո բոլորը որոշեցին գնանք բակ։ Ես գնացի, այնտեղ խաղացի, գործնագործ խաղացի, այնտեղ բան, սղարան սղացի, ճոճարան ճոճորվեցի, հետո հետ եկանք, մենք ջուր խմեցինք, գնացինք եկեղեցու պուլպուլակի ջուր խմեցինք, հետո եկանք հետ կենտրոն, ու սկսեցի բան, պարեր, պարեր, բան, տրենդերով, հետո էլ գնացի բան, մուլտ նայելու, ուրիշ պանդա Հա։ մուլտ նայելու։ Լավն է։ Այդքանը։ Հավանեցի՞ր։ Հետո դու եկար ինձ Հավանեցի՞ր, բայց։ Շատ լավն է։ Այն պանդան է, որ պիլմենիները, այն որ Հա, Մաշան Գրիգ, է։ Չէ, պիլմենիները այն որ կան, չէ՞, այն որ կրակում են իրար սենց պալոչկաներով Կունգ ֆու սենց։ պանդա։ Հա, էդի։ Ավտոբուս, հա։ Կանք Սոֆուլին էլ առնենք այդ պաղպաղակից։ Բաց տեսնենք կա։ Մի րոպե, Սոֆուլը նայ կա։ Հեսա։ Դե վերցրու։ Համով ա։ Էդ ինչ ես ուտում։ Մի ղժղժա։ Այսպես։ Հա։ Գնացել ենք։ Այստեղի պուլպուլակը, ու ստեղի չգիտեմ ինչ որ մի մարդու պապիկ էր ինչ որ։ Հա։ Յա 55, յա 55 տարեկանն էր։ Ինչ իմացար։ Չգիտեմ, դե, ասեցին, ես էլ ջոգ Արդեն մենք գնում ենք տուն, այսօրվա համար այսքանը, բաժանորդագրվեք մեր ալիքին։ Շնորհակալություն։